Մեր հարցն է, թե քանի լիտր կոլա ունենք ծնունդի համար։ Մենք նաև ունենք այս բոլոր տվյալները։ Եվ ես հիմա քեզ խորհուրդ եմ տալիս կանգնեցնել վիդեոն և նախ որոշել, թե այս տվյալներից որը քեզ պետք կգա և որը ոչ։ Ապա նոր պատասխանել այս հարցին։ Հիմա կարդանք տվյալները։ Ծնունդին գնում է 20 մարդ։ Սա մեզ իրականում չի օգնի պարզել, թե քանի լիտր կոլա ունենք։ Այդ պատճառով ուղղակի ջնջենք դա։ Հաջորդը ասում է, որ մենք գնել ենք 5 շիշ կոլա ծնունդի համար։ Սա արդեն օգտակար տվյալ է, այսինքն մենք ունենք 5 շիշ. 1, 2, 3, 4 և 5. Սա այն տվյալն է, որ մենք գնել ենք 5 շիշ կոլա ծնունդի համար։ Միայն մնում է իմանանք, թե քանի լիտր է ամեն մեկում։ Մյուս տվյալը ասում է, որ ծնունդը տևել է 3 ժամ։ Սա ընդհանրապես կարևոր չէ, ջնջենք դա։ Ամեն շիշ պարունակում է 2 լիտր կոլա։ Սա արդեն շատ կարևոր է։ Այսինքն այստեղ կա 2 լիտր, այստեղ նույնպես, այստեղ էլ 2, այստեղ էլ և վերջապես այստեղ էլ կա 2 լիտր կոլա։ Եվ որոշելու համար, թե քանի լիտր կոլա ունենք ընդհանուր, մենք կվերցնենք մեր 5 շշերը և իմանալով, որ ամեն մեկում կա 2 լիտր, 5-ը կբազմապարկենք 2-ով։ Իսկ ինչի է դա հավասար։ 5 անգամ 2-ս դա նույնն է, ինչ 2 գումարած 2 գումարած 2 գումարած 2 գումարած 2։ Մենք ունենք 5 հատ 2 գումարած իրար։ Եվ այս գումարը տալիս է 2, 4, 6, 8, 10։ 2 անգամ 5 լինում է 10-ը։ Մենք պատասխանեցինք հարցին առանց նույնիսկ կարդալու վերջին տվյալը, որն ասում է, որ անցած ծնունդի ժամանակ օգտագործվել էր 6 շիշ, և բացարձակ կապ չուներ մեր հարցի հետ։